համալսարանի արևելյան դպրոցի սովորողները։ Մենք կսովորացնենք նոր ծրագիր, որի անունն է PowerPoint, բայց հայերեն սահիկաշար։ PowerPoint-ը շատ հետաքրքիր ծրագիր է։ Մենք սիրով սովորացրեցինք երկրորդ դասարանին աշխատում։ PowerPoint ծրագրում կարողանում ենք տարբեր նկարներ ձևավորել, շրջանակի մեջ դնել և տարբեր գործիքներ օգտագործել, որպեսզի ավելի սիրուն լինի։ Եվ կարելի է տառերը գունավորել, համացանցից տարբեր տեղեկություններ գտնել, օրինակ կակաչի մասին։ Եվ այդ ամենը տեղադրել։ Եվ այդ ամենը տեղադրել PowerPoint-ի մեջ։ Ես Արեգն եմ։ Ես Նարեկը։ Մենք այսօր Վիկիպեդիայով շան մասին տեղեկություն գտանք, գրեցինք նկարներ և ձևավորեցինք էջը։ Մենք գունավորեցինք մեր ֆոնը և Վիկիպեդիայից գտանք մասեր և նրանց Control V արեցինք և տեղադրեցինք Սլայդ։ Սլայդերի մեջ։ Ցույց կտաս, ինչպես ենք նոր սլայդ բացում։ Մենք գնում ենք վերջին սլայդ և տալիս ենք создать слайд։ Ահա։ Նոր սլայդը գալիս է։ Ապրես։ Մենք համացանցում գրեցինք բանան, մենք ընտրեցինք բանանի նկարներ և տեղադրեցինք PowerPoint-ում։ Մենք Վիկիպեդիայից ընտրել ենք բանանի մասին տեղեկություն և դրել ենք տարբեր նկարներ։ PowerPoint-ում կարող ենք դնել տարբեր Ցույց տվեք, ցույց տվեք։ Տարբեր էֆեկտներ կամ Ապրես։ Այսպիսի տարբեր ձևեր։ PowerPoint-ի Գրիկ, կպատմես ինչ ես սովորել։ Ես սովորել եմ, որ մենք կարող ենք այստեղից տարբեր բաներ ընտրել։ Օրինակ, ես ընտրում եմ սա, և համացանցը ինձ այսպես է թերթում էջը։ Ես եմ Դավիթ։ Ես Դավիթին սովորացրել եմ PowerPoint-ով աշխատել։ Դավիթ։ Ես սովորել եմ այսպես ֆոնը ճղել և ձևացնել։ Ես Մենուան եմ։ Ես եմ Էվան եմ։ Այսօր մենք արել ենք PowerPoint, մեր թեման կակաչն է։ Առաջին սլայդում մենք գրել ենք մեր դպրոցները, դասարանները և անունները։ Երկրորդ սլայդում։ Երկրորդ սլայդում գրել ենք կակաչի մասին և դրել ենք նկարները։ Դու էլ պատմիր, ասա, ասա։ Երրորդ սլայդում էլ ենք դրել նկար կակաչների մասին։ Սոֆիա եմ, մենք համացանցից վերցրեցինք տեղեկություն, կեսը դրեցինք մի սլայդում, կեսը երկրորդ սլայդում։ Այնուհետև մենք Google-ից վերցրեցինք նկարներ, երկրորդ սլայդում էլ դրեցինք նկարներ և սարքեցինք տարբեր նշաններով, օրինակ, շրջանով, եռանկյունով։ Շատ ապրես։ Եռանկյունով։ Վիվեն, ինչ սովորեցիր։ Մենք սովորեցինք, որպեսզի ուզում ենք դնել նկար Google-ից։ Մենք մտնում ենք Google, այսպես նկարները ընտրում ենք, տեսեք, օրինակ սա։ Վերցնում ենք, այսպես բռնում ենք։ Դնում ենք desktop-ի վրա, հա։ Դնում ենք desktop-ի վրա, այսպես։ Տեսեք, ինքը սենց նկար է բերում։ Փաստորեն միանգամից կարելի է սլայդի վրա տեղադրել։ Դե տեղաշարժիր նկարը։ Եվ այսպես փոքրացնում ենք։ Սա մի քիչ բերում ենք այս կողմ, իսկ սա տեղավորում ենք այստեղ։ Ապրես։ Նարեկ, դու ինչ կասես, ինչ սովորեցիր, Նարեկ։ Ես սովորեցի, որ Google-ից տեղադրում ենք նկար։ Ընտրիր մի հատ նկար։ Հա, տեղեկություններն ես կարդում։ Ես սովորեցի համացանցից նկարը դնել սլայդի մեջ։ Ես նկարում եմ։ Տեղադրիր նկարը։ Ապրես։ Բարև ձեզ, մենք այսօր պատրաստում ենք PowerPoint-ով նապաստակի մասին նյութ։ Առաջին սլայդում մենք գրել ենք մեր դպրոցները, դասարանները և մեր անուն ազգանունները։ Երկրորդ սլայդում մենք տեղեկություն ենք ձեռք բերել։ Ձեռք բերել Վիկիպեդիայից։ Երրորդ սլայդում մենք երկու նկար ենք դրել, ձևավորել ենք։ Ապրես։ Իսկ չորրորդ սլայդում արդեն գրել ենք, որ օգտվել ենք Վիկիպեդիայից և գրել ենք շնորհակալություն դիտելու համար, մենք օգտվեցինք Վիկիպեդիայից։ Շատ ապրես։ Ես ձևավորել եմ այս։